շատ սիրելի ժողովուրդ, գիտեք ինչու ենք եկել։ Եկել ենք, որպեսզի թեյի համար մեր հրաշալի այս բալի ծաղիկները հավաքենք։ Ընդ որում ծաղիկները հավաքում ենք, տանում ենք, որոշ մասը չորացնում, որոշ մասը դռնում սառցախցիկ, որպեսզի տարին 12 ամիս ես ունենամ բալի թեյ, եւ ամենակարևորը, ես ուղղակի այսպես մի փոքր լցնում եմ 200 գրամ բաժակի մեջ, վրան լցնում եռման ջուր, թողնում եմ ընդամենը 20 րոպե, ընդ որում ուզում եմ ասել, կարող եմ մի փոքր 2-3 կաթիլ կամ 1 թեյի գդալ լիմոնի հյութ լցնել եւ օգտակար, եւ առողջարար, եւ աղեստամոքսայի տրակտի համար հրաշալի բուժիչ թեյ, եւ լյարդը մաքրող, եւ խոլեստերինը իջեցնող, պատկերացնում եք, եւ ճնշում, եւ սրտի աշխատանք, բոլոր, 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 այդ բոլորը իհարկե միայն բալի այս հրաշք ծաղիկներով։ Հիմա կասեք, բժշկուհի ջան, ափսոս չի այս բալերը, բալ կարող է լինել, ծաղիկները քաղում եք։ Իմ շատ սիրելի ժողովուրդ, եւ բալն ենք ուտում խոլեստերինը իջեցնող, եւ ծաղիկն ենք ունենում տարին 12 ամիս մեր սառցախցիկներում, եւ ունենում ենք առողջ օրգանիզմ։